think about it. Is covered a lot or like madness tenas in short post can video shot dislike on me to automat matatas over see hot now. Ահա դիսլայք է մեզ մասը fake hate։ Դե ինչին է, մեր ախր ես օբյեկտիվ չեմ նայում դեր, ես դա թե չէ, ուղղակի վրա ազդում է։ Դե հիմա ոնց որ բժիշկին ասես որ եղելա որ ինչ-որ դեղնած մարդը տեսնես ու չմտածես որ մոտը դեղնած է, բժիշկ ուրիշ ձևա մտածում այդ բանով, մենք բոլորս մի քիչ ուրիշ։ Հիմա ես այդ Կուխնյան մի քիչ լավ գիտեմ, բայց սովորական մարդը չգիտի, չէ։ Ես էլ դի լավ գիտեմ, այդ Կուխնյան իրոք լավ պատկերացնում եմ ու մի քիչ էլ ուսումնասիրել եմ։ Բայց այդ ամեն ինչ իմանալով, ես օրինակ երբ որ մտնում եմ նայում եմ օրինակ կոմեդիա suggest բերումից, տենում եմ 1000 հատ dislike, 2000 հատ like, ասես կարո՞ղ Իվան Նիտոյա։ Իմանալով որ կարա դա fake, ինչ որ դե ասենք էլ շատ հստակ է, ես մի քիչ բանի վերաբերվում դրան, դա դու բանը տենում ես, չէ՞։ Դա դեռ աշխատում է։ Նա ինչ արեց ինձ վրա։ Շատ խնդալի բաներ են փորձում։ Դե այդ բաները նախ երևում է որ դու Եթե դրանք total like-երի եւ dislike-երի ընդհանուրը 2000-ը, չէ՞։ Մեկը ինչ-որ հարցնում է որ 4000-ը ալնում, դա արդեն ուրեմն ինչ-որ մի տեղից է կան, չէ՞, այդպես բնական չեղավ։ Բնական լինես գոնե ինքը մի 2-300-ը այդպես էխո կունենար։ Դա էտ է, բայց նաեւ ես նա պատոկ եկա, որ ասում է վերջ այս հարցումից հետո unsubscribe ու գրեթե նույն տեքստը ասես կկրկնում ես։ Ու հետո բլին նայում ես unsubscriber-ների թիվը անալիտիկան ինքը նույնն է, ըստ իշուր 400 subscribe, 400 դան, ինչ-որ պայմանական էլի։ Ինքը չի փոխվել, այսինքն մարդիկ են գալի, որ պրոստը գրեին, որ ուրիշների վրա ազդեին։ Հիմա դու մտնում ես, դամես այս ինչ այս հարթման մեջ, որ 20 հոգի որոշեց ապա բաժանորդագրվել։ Ու դա քանի որ այդպես օրերով էր ինչ-որ սուր թեմաների վախտեր, բա, ու հետո էլ երբեք չի նում կամ մի հատ արվում է դյուգնուս, չի մասնա դա։ Հա, հասկացա։ Լավ, բայց մենք քենք դեր ուշադրություն դարձնում։ Ա դե մեր համառուշների կարծիքը խիատ է ստարը որ անգամ անել մաշկի ի՞նչ է քան ուրիշների կարծիքը թե հաղորդում անում ես լսարանի համար չէ չէ իմ ու քո համար չէ ու ես ու դու որպես օրինակ բան դիտոր user content-ի այդ օգտագործողը մեր բոլորի համար այդ լայքերի քանակը dislike-ների քանակը որոշիչ դերաշատ անգամ ունենում մենք այդ նյութի վրա click անենք նայենք թե չէ կամ եթե տենում ենք օրինակ շատ dislike կա մենք արդեն bias ունենք, որ էսի կարավատը մի միացնում ենք, նայում ենք, ու այն որ մենք տեսել ենք, որ ինքը շատ dislike ունի, արդեն ենթագիտակցորեն ազդում ենք, մենք այդ տված նյութը ոնց կմարսենք։ Հա, ես զուտ իմ user behavior-ից եւ բավական երբեք ոչ մի վիդեոյի տակ, այսպես ես չեմ կենտրոնանում, քանի այդ like-ը կան բավական։ Չէ, բայց որ content նայում ես, ինչ որ մի ձեր content-ը գալիս է քեզ, ասում ես քես կոմենտները, լայքերը, բաները հետաքրքրեցին։ Կոմենտ վաբշի չես, то есть ուրիշ վիդեո, հա՞ նկատում ես։ Մերը կարող է կարդալ, դու մերը կարող կարդալ ու որպես բանի հա։ Կոմենտ օգտագործող։ Ոչ թե։ Էդ եմ ասում, ուրիշտեղ կոմենտ կարդալ, դա վաբշի ո՞վ է կարդում այդ կոմենտները։ Ինչի հա, որն է դրա պրակտիկա։ Մտնա ֆեյքերը կոմենտ։ Դե ինչ որ մեկը կարդում է, հիմա ես չեմ։ Դե հիմա perfect TV-ն խին անում, որ ինչ որ մեկը նայում է, հիմա ես էլ ինչ որ մեկի կոշիկներ միշտ եմ կարող մտնել, բայց ես երբեք ուրիշ վիդեոյի տակ չեմ կարդում դրա կոմենտները առասարակ շատ դիսին չեմ դասնում լայք դիսը սա քաղաքական ուժերը դաֆիլո փող են ասում այդ ամեն ինչի վրա այդ փողը ինչ որ մի բան ես դառնանում որպես ինվեստմենտ հա բայց ինվեստմենտ չեն անում որ ինչ որ մի բանի հասնեն չէ այդ return-ը որտե՞ղ է գալու return-ի մասին բարբերաբար բացահայտումները լինում են ու այդպես iceberg-ի են վերևի նա իհարկե լինում են Այսինքն հան էս էսով իշխող կուսակցությունն այն քանա որ նա անդիմությունները բոլորը այսինքն դա փող են ծախսում որ դա իրանց համար վերի չգիտեմ ընդրողներին ինդուստրիալ լեվելների մենակ իշխողն է ծախսում որովհետև մնացածի մոտ ես չեմ տեսել ինդուստրիալ լեվելի բան էլի որ կարողանան հակազդեն բան էդ բայց նա սոտիկի ծախսում են իսկ նա որովհետև Եկե բախսեն ինչ որ բան, երբ որ Նիկոլը նորեր ընտրվել, այն ժամանակ ինչ որ քննադատական խոսքը կոնկրետ դաժե քո ընկերները ծանոթները այտենց կարային հակաստեն, էլի։ Ին որով ասեմ, ես 2018-ին, երբ որ բանը նշանակեցին իր արդեն ապարատը նշանակելով ինչ արնելու, բան արնելու, այնպես տղեկ հարցին ինչ կարծիք ես, ասի քակի մեջ ենք, ասնով դու Բանգանե։ Ես ինչ ես ասում։ Ասում ժողովը դուք այդ կուրսեցիների հետ եք խոսում մեր ամերիկյան MBA-ի, ասում դուք MBA-ը ավարտել եք, որ մեզ ավարտել եք սա բիզնեսի ղեկավարներ եք կամ
բարձր պաշտոնի մարդիկ եք, այդ մարդկանց մեծ ամասնությունը դուք գործի չեք վերցնի, կարող է լավը լինի, բայց հաշվի առնելով մասնագիտական հնարավորությունները, բայց լավ չլինի, այդտեղ մեզ խափեցին, նայ, բավական դրականին հավատալը, բայց ես որ դա ասում եի, բան շատ մեծ հակազդեցություն ունի, հեսա դրա մասն է խոսած, բայց դրա հակառակն է կա, հիմա էլ օրինակ եթե ասում ես, օրինակ պատերազմի կամ այս ամեն ինչի մեղքը մենակ Նիկոլի վրա բարդ է դնել, ճիշտ չի, նույն հակազդեցությունը դա, դե հասկանում եմ, հա, ասինքն շիֆթա եղե, բայց էլի պարզունակացրած է, էլի ամեն ինչ պատկերացնում, միշտ է պարզունակալնելու, որտեղ ոչ ոք զալա չունի բարդ, հասկանա